Ich noch künstlich kommen. Worauf hat er auch die Mädchen, aber kommt sie schon mal. So, John ist auch... Was geht das jetzt in die Bach? Որ դրդապ թակավորը ու մտրել էր Քրիստոս, եվ որ Գրիգոր Լուսավորը չէ եկել և այդ դիվայն միջակից դուրս էր բերել իրան, շատ ու շատ մարդկանց հավատքը տեսնելով, այս խոսքերը լսել, որ գիտես մեր տիրոջը պատահանում էին, չարախոսում էին, մի հատ համրի խոսել էր տվել, եկել էին ասում են բեր զեբուղի միջոցով ահանում, մեր տերը ասեց մի թագավորություն իրաներ չի կարա բաժանված մի կործանվի, սատանան իրա մյուս սատանաների չի կարա հանում, եթե նրանք նույն գործի մեջ են, և ասեց ձեր հետևորդները, որ ես պայնի մաշակերտներն են, որ երկու-երկու ուղարկել են դեղերը էին հանում, բա ում զորությանբ էին հանում, և ասեց, որ այս ձեր կարծեցյալ հետևորդները, որ հիմա աշակերտներն են, ձեր դատավորն են դառնալու, և մեր տերը ասեց, որ մի թագավորություն իրա մեջ չի կարող բաժանված մնա, եթե բաժանված մնա կործանվի, դրդատ արքան այս խոսքերը ամենևին լսեց, և մեր հայրերն այս ընթերցանություն են դրել այսօրը, որ սրտի դիպան, որ եթե որևէ մեկը Քրիստոսի հետ չի հավաքում, ուրեմն ցրվում է, այսինքն հակառակության ոգով է գործում. Ժողովուրդ ջան, մենք չենք ընտրել, որ հայ ծնվենք. Մենք չենք ընտրել, որ այսօր այստեղ հայտնվենք, ինչպես Տրթատը չէր ընտրել, հալածեց, չէ, Գրիգոր Լուսավորչին, Գրիգոր Լուսավորչին էլ չէր ընտրել, որ ինքը պիտի դառնա մեր բոլորի լուսավորիչը, Աստված է ընտրել, և մենք այսօր Աստծո հետ նույն ընտրության շարավիղն ենք. Մենք էլ ենք եկել ասում տեր, մենք էլ ենք այդ նույն շարավից, մենք էլ ենք այդ ընտրվածների մեջ ուզում դիմել, մեր ուղտն էլ ընդունիր, որ կնքել ենք մկրտության ավազանի մեջ, երդվել ենք, խոստում ենք տվել քո առաջ, որ հրաժարվենք դևերից, և դառնանք, հոգով դառնանք քեզ, քայլենք քո ճանապարհով, և գետի մեջ մկրտված արքան անբացատրելի հրաշքներ գործեց, վկարանները կառուցեցին հրեթիմյանց կույսերի, անբացատրելի զարթոնքի մեջ էր մեր ժողովուրդը, այսօր Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասեց, ձեր իշխանավորների, ձեր թագավորի համար աղոթք կան, ամեն ժամանակ քրիստոնյաների համար սա գայթակղության քարեր է, մարդիկ չեն կարողացել հասկանալ, թե ինչի է այդպես ասում, ինչի պիտի մեր իշխանավորների համար աղոթքը, ժողովուրդ ջան, անկեղծ ասեմ ձեզ, ինձ համար էլ դա խնդիր է արել միշտ, բայց Աստված եկավ և շատ գեղեցիկ ձևով բացատրեց, որ պետությունը և իշխանությունը, որ տրված է իմ կողմից ձեզ, երաշխավորում է, որ դուք կարողանաք ձեր քրիստոական հավատքը դրսևորել, չարը սանձում ապետությունը, այսինքն բանտարկյալներ կամ չէ հիմա, որ գողություն են արել, մարդասպանություն են արել, պետությունը մեկուսացրել է իրանց մեր միջից, մեր բարիի համար, այսինքն Աստծու գործակցության մեջ է պետությունը, ես հիմա տեսնում եմ ցավալի մի բան ամբողջ աշխարհում, որ պետությունները
ոչ միայն բարում գործակցություն չեն տալիս, այլ նաև չարահավանության մեջ են եւ փխտությունը իրենք են տարածում։ Չգիտեմ որևէ ժամանակում որևէ քրիստոնեական ընկալման մեջ այս տեսակ վերաբերմունք երևի չի եղել, որ պետությունը այս չափ չարահավանության մեջ գտնվի, այսինքն չարիքին հավանություն տա, այսինքն աբորտներին, սուրոգատմայություն ասված, չգիտես դիակի զում, եւ այլ, եւ այլ, եւ այլ, համասեռամորություն, մարդու իրավունքներ, չգիտեմ, այնպիսի բաներ, որ ուղղակի չես պատկերացնում, որ ինչպես կարող է պետությունը այս ամեն չարածին երևույթների հովանավորը լինի։ Մինչդեռ մեր ընկալման մեջ պետությունը միշտ նստած է բարիքը պահելու, բարիքը պահպանելու, մեզ բարության մեջ պահելու, այդ շատ կարևոր գործին։ Ես ուզում եմ, որ այսօր մեր աղոտները լսելի լինեն Աստծուն, եւ Աստված մեր տրթատ երրորդ թագավորի, Սուրբ տրթատ երրորդ թագավորի, իր տիկնոջ Աշխենի եւ իր քրոջ Խոսրովի դուխտի քաղցր բարեխոսությամբ լսի մեր աղոտները եւ մեր պետությունը բարու երաշխավոր լինի։ Եվ հավատացնում եմ ձեզ, ամեն ինչ կփոխվի, Աստծողությունը անպակաս կլինի երկրից։ Պատկերացնում եք բոլոր ծրագրերը, որ ծրագրենք, նախ եւ առաջ մտածենք, այս ծրագրի առանցքում ով է, ով է կանգնած։ Եթե Հիսուս Քրիստոսի փառաբանությունն է, եթե վերջում պիտի Հիսուս Քրիստոսին փառաբանենք, ով կյանքի կոչվի այս ծրագիրը, այն ծրագիրը, այն մյուսը։ Չգիտեմ, միգուցե ցնդամարություն է իմ ասածը եւ անիրականանալի թվացող երազանք, բայց ես հավատում եմ դրան։ Ես հավատում եմ, որ մեր Տիրոջ զորությունը չունի, կոնկուրենտ չունի, հակակշիռ չկա, որ կարողանա մեր Տիրոջ զորության դեմ կանգնել։ Ուղտները ընդունելի, ով ինչ ընտրանքի համար, ինչ սրտի ցանկության համար եկել է այս մեկուսացմանը, եկել է այս չքնախ իրողության մեջ, այս ներդաշնակության մեջ, ծտերի միջապների ձայնի, տերեների սոսաչումի, այս կարևորագույն Աստծո մեր ներկայության, այս խաղաղության, մարդկային աղմուկից հեռու լինելու, այս ջերմ աղոթքի մեջ լինելու, այդ խնդրանքները թող լսելի լինեն Աստծո։ Սուրբ խաչը պահապան ամենքիս։ Մեր Տիրոջ շնորհները փոխարոտացնեն ձեր սրտերը։ Երկու մեզ համարձակած այն պարպարով բանալս բերանս մեր, կարդալս քեզ երկնավորը տայր երկել և ասեն։ Amen. Oh,
Oh.
Oh!
Ճշմարիտ եմ ասում քեզ, որով հավատում է հավիտենական կյանք է ունենում ես եմ կենացածը, ձեր հայրեն անապատում մորանան կենան սակայն մերան, այս է երկնքից իջացածը, որպեսի ով որ սրանից ուտի չմեռնի, ես եմ կենդանի հացը, որ երկնքից է իջել, Եթե մեկն այս հացից ուտի հավիտենապես կապրի, Եվ այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որ ես կտամ, Որպեսզի աշխարհը կյանք ունենա։ Արքես Տեր Աստված մեզ, Սուրբ Քաջի վսաճ ես ու գստեզ, Իսով ափրկես ես մեզ մեղած և կեցուց է շնորհիվ օրհնության երով, Ամենակալ Տեր Աստված մեր կեցո և օրհնյա։ Կեցող Տեր և օրհնյա, Տեր օրհնյա, Տեր օրհնյա, Տեր օրհնյա։ Պահպանիչ և հույս հավատացյալների Քրիստոս մեր Աստված, պահիր, պահպանիր մեր պետությունները Հայաստան և Արցախ, Սուրբ Պատվական Բանակը Հայոց, Սուրբ Առաքելական մեր Եկեղեցին, Երուսաղեմի Պատրիարքությունը, Կոստանդնուպոլսի Պատրիարքությունը, Կիլիկիա Կաթողիկոսությունը և Մայրաթոր Սուրբ Պետրոսյանը։ Եվ այստեղ ներկա հավատավոր կա այս ավակին Սուրբ և Պատվական Քաջի Թողոնների Փոխհարության մեջ կրկին ազատիր երևացող և չերևացող բոլոր ճշմարիտներից և մեզ արժանավոր դարձրու, որ կարողանանք գողության փառավորել քեզ հորոցով փոքրոդ այժմ և մինչդեռ հավիտյանս ալիքից։ Օրեցից ըստեր ամեն այժմ, ամեն այժմ, օրհնության օրը Հայտնություն գիտի հայտենք, եմ իսկ մարեխնամ առաշնորդին, սրպազան հում է բաղաց սրպազան ու ես պային Հայաստանում չէ, ես հասանց վերագության, թող աստված իր հովական համազանն է, սուպեր միշտ եսպես ծաղկյալ պահի, և իր ուղության հանձնված մարեխնամ այս թեմը, թող աստողությությամբ օր օրի լավելի բարգավաճի հոգևոր կյանքում աճում Հոգևոր հովին Տերարանի մեր շնորհակալության խոսքերն է ձեզ ջանսիրի Տերայքսիրի եղբայր։ Առողջ լինեք, ձեր միշտ ուխտավորներիս այսպես ջերմության, կրկախառության ընդունել, դիմավորել երեզ դժվար ճանապարհը մեր հետ մեծ պատրաստականության սիրով հանցավ, այս շատ կարևոր է մեզ համար։ Հաճախ մեր ուխտավորների հետ միասին մենք ենք պատրաստում, բայց շատ կարևոր է, որ տեղի հոգևորականներն են պատրաստում նաև տեղի հոգևորականների խոսքը Օրհնյալ և ուրիշնորացուք հոգուն, երթայի խաղաղություն, Տեր են մեր Հիսուս Քրիստոս, եղեցին ձեզ, ընդ ամենեսյանս։ Հեջ միացինի օրե եր լույս, պարազնան զայքը ընչեցին զանաց, ռամետ կացնոս, Հսյարս դույս մեծ այրա, դետի
հարստեր։ Ամեն։